Երբ մեր աշակերտները կունենան 21-րդ դարին հատուկ կրթություն եւ արդյոք այսպիսի համաժողով այսպիսի միջոցառումները ձեզ մտքեր օրինակ տալիս են բարեփոխելու կրթական համակարգը ՏՏ-ն ներդնելով։ Մի հատ հետ ենք նայում բոլորով այս տաղավարին եւ տեսնում ենք, որ մեր աշակերտները արդեն բավարար գիտելիք ունեն այսպիսի նոր արարություններ ներկայացնելու համար։ Իհարկե դա բավարար չէ եւ դա պետք է ընդգրկի ընդհանուր հանրակրթական ոլորտը, եւ գիտեք արդեն այս տարվա ընթացքում մենք ծրագրեր ենք իրականացնում եւ դպրոցների շուրջ 50%-ը ունենան ինժեներական լաբորատորիաներ, ինչը միջնաժամկետ կտրվածքով հսկայական ազդեցություն է ունենալու կրթական ոլորտի վրա, եւ ես վստահ եմ 3-ից 5 տարվա ընթացքում այս տաղավարը բավարար չի լինելու, եւ մենք 2-3 4 անգամ ավելի մեծ տաղավար պետք է ունենանք, որպեսզի մեր նոր արարությունները ներկայացնենք։ Իհարկե հաջորդ տարի մենք ջանքեր կգործադրենք, որպեսզի նման լաբորատորիաներ ունենանք նաեւ մեր մյուս ուրեմն 50% դպրոցներում, եւ ըստ էության այդ ցիկլը փակված կհամարենք։ Իհարկե այս միջոցառումը, ձեր հարցի երկրորդ մասին եմ ուզում պատասխանել, որ այս միջոցառումը որոշակի միջոց է ամփոփելու այն, ինչ որ ունենք, նոր կապեր հաստատելու եւ այդ կապերի միջոցով էլ ավելի զարգացնելու մեր կրթական ծրագրերը, բայց այն, որ մեր կրթական բրենդերը արդեն ներկայանալի են եւ տաղավարը ուրեմն ամենամեծ հետաքրքրություն առաջացնողն էս մեկն է, դա միանշանակ է։ Իսկ նույն 21-րդ դարի ստանդարտներին համապատասխան բարձրագույն կրթություն հայաստանյան բուհերը ինչքանով են տիրապետում, որպեսզի վաղը մյուս օրը այսպիսի համաշխարհային հսկաներ նաև Հայաստանից դուրս գան, Pixart-ը եթե մոռանաք ի վերջո։ Ինչի՞ միայն Pixart-ը, ոչ միայն Pixart-ը, այլ ունենք շատ այլ ընկերություններ, որտեղ աշխատում են մեր բուհերը ավարտած ուսանողները։ Ասենք, որ մակարդակը բավարար է եւ ընդհանուր առմամբ բոլոր ուսանողները, որոնք ավարտում են տեխնոլոգիական բուհեր կամ տեխնոլոգիական ֆակուլտետներ, պատրաստ են այդ ընկերություններում աշխատելու, ճիշտ չի լինի, բայց մենք ունենք շատ լավ կենտրոններ, ֆակուլտետներ, որտեղ ավարտածները միանշանակ դեռ մինչև ավարտելը արդեն ամենազարգացած եւ ամենաառաջադեմ կազմակերպություններում եւ ընկերություններում ուրեմն իրենց տեղն ունեն։ Իհարկե բարելավելու շատ տեղ ունենք, դա միանշանակ է, բայց մեր խորին համոզումն է, որ բուհերի համար լավագույն մասնագետներ նախապատրաստելու համար մենք առաջին հերթին պետք է շատ լուրջ հիմքեր ստեղծենք հանրակրթության ոլորտում, ինչը եւ անում ենք։ Նման մեծ միջոցառումները նաև ներդրումների ակնկալիք ունեն։ Դուք ձեր ոլորտների համար ինչպիսի ներդրումներ եք ակնկալում, որ այս Եթե նայենք մեր տաղավարին, ապա կտեսնենք, որ մենք այստեղ ներգրավել ենք, այսպես ասած, հանրակրթության ոլորտի եւ բուհական ոլորտի առաջադեմ են կազմակերպություններին, դպրոցներին, բուհերին, որոնք ուրեմն այս պահին նորարարության առումով ասելիք ունեն, եւ մենք հատուկ այս հարթակը, նախարարությունը ստեղծել է այս հարթակը, որպեսզի նրանք հնարավորություն ունենան կապեր հաստատելու առաջադեմ կազմակերպությունների հետ, որոնք այսօր այցելել են WCIT համաժողովը, եւ որոշակի արդեն քննարկումներ կան, գուցե ամսի 9-ին մենք ամփոփենք եւ հասկանանք, թե ինչ կապեր են հաստատվել, բայց այն, որ նախարարությունը ճանաչել է իր կրթական բրենդերի, կրթական ուրեմն առաջատար բրենդերի համար հարթակ ստեղծել նման կապերի հաստատելու համար, դա միանշանակ է։ Բանը չնա։ Ես բան չեմ կարող ասել, այսօր առաջին օրն է։